Երկու խնդիր առանձնացնեմ առաջի մասի համար, նրանց հետո ընդմիջումից հետո այլ հարցեր ենք քննում։ Արգելի գործընկերներ, ինձ թվում է, ինչ էլ խոսանք, ինչ էլ անենք, ինչի մասին է խոսանք, կա մի երևույթ, որը պետք է բոլորիս գիտակցության մեջ նստած լինի առանց որևէ կասկածի. Արցախի անվտանգությունը, կապված չի որևէ համակարգում Հայաստանի գտնվել, չգտնվել, հնարավորություններ, չհնարավորություններ եւ այլ երևույթներից։ Արցախի անվտանգությունը կախված է միայն եւ միայն հայության միասնականությունից։ Եթե մենք կլնենք միասնական, ունակ կլնենք ինքներս մեր խնդիրները լուծենք, ուրեմն կլուծենք։ Եթե չենք կարողանալու անենք, կլինենք որևէ մի տեղ կամ ոչ, մեր ճշնամին ուրիշն է, նա Ադրբեջանն է, նա իր վարքագծով որևէ մի ձևով չի տարբերվելու, թե որտեղ է գտնվում Հայաստանը։ Իր խնդիրներին ինքը գնում է նրանով, որ զբաղված է պատերազմին պատրաստվելով, իսկ պատերազմին պատրաստվելու համար, պարոն Արզումանյան, ձեզ շատ շնորհակալություն ուշադիր լսելու համար։ Ես ձեզ եմ շնորհակալություն հայտնում շատ ուշադիր լսելու համար։ Պետք չի դեպի ինձ որևէ մեկին ուղղորդել, եթե լսեք շնորհակալություն։ Պատմությունը առանց ինքը քննարկեք, հիմա ասեմ։ Այո, այնպես որ պետք է ես գիտակցենք և հասկանանք, որ որևէ պայմանագիր դրանից կախված չի։ Երկրորդ խնդիրը, որը համարում եմ, որ պետք է անեմ, ինչ է նշանակում պայմանագրերը մեր ընկալումների մեջ։ Ցավոք սրտի, Հայաստանի Հանրապետությունը ունի շատ բացասական, այդպես ասենք, քաղաքական պրակտիկա։ Մենք ունենք պայմանագրեր, բայց այդ պայմանագրերի մեծ մասը կյանքի չեն կոչվում։ Կլինի 95 թվականի, 96 թվականի։ Ունենք պայմանագրեր, որտեղ կան կետեր, որ կարելի է համատեղ հանձնաժողովներ ստեղծել, որևէ հարցեր լուծել, ու այդպես էլ կյանքի չեն կոչում։ Իսկ երեկ նույնիսկ այստեղից ասացին, որ ունենք օրենքներ, որոնք ֆինանսներ չունենալու պատճառով կյանքի չեն կոչում։ Այդ է մեր իրականությունը։ Դրա համար պայմանագրերը կբաժանեմ երկու մասի։ Մի բան, ինչ որ ունենք թղթի վրա գրած, այս թղթի վրա կյանքում ընկալման, թարգմանության պատճառով է պրոբլեմ, տեքստը չի լավ, միգուցե համեմատականները չեն բերված, ի տարբերություն Բելարուսի և Ղազախստանի, որ ավելի հեշտ ընկալենք, հասկանանք այնտեղ ոնց է հրամանատարումը դրված։ Եվ բացի դրանից երկրորդ ընկալումը, որը կոչվում է կյանքը, իրականությունը մեր, այդպես ասած, առօրյա կյանքում։ Սրանք բնականաբար ավելի շատ զարգանում են սցենարների մշակմամբ։ Ինչ սցենարի ժամանակ, ինչ ունենք անելու։ Եվ այս սցենարների շրջանակներում երևի ամենակարևոր խնդիրն է, թե սցենարները ինչպես ենք մենք ճիշտ ձևով նկարագրում և իր պատրաստակամության հարցերը ունենում։ Նմանակ ինձ ամենաշատ է հետաքրքրում այս պայմանագրի ձեռնելով մեր իրական կյանքում այն սցենարը, որը հատուկ մշակված է որտեղ այդ ընդհանուր հարցերի հետ միասին կապված պատասխանում։ Իսկ մնացած իմաստով մի կարճ ՆԱՏՕ-ին վերաբերվող հարցին։ Անշարմազանով, նրա ոչինչ, ունեմ դեռ մի քանի վայրկյան։ Այն օրը, երբ որ Հայաստանը կկարողանա դառնալ ՆԱՏՕ-ի անդամ, պատրաստ կլինի դառնալ ՆԱՏՕ-ի անդամ և Թուրքիան վետո չի դնելու, դրանից հետո Հայաստանը երբևէ պատերազմ չի ունենա իր մի հատևանի հետ։ Մինչ այդ մենք դեռ երկար ճանապարհ ունենք անցնելու և այդ ՆԱՏՕ-ից շատ բաներ ենք սովորում։ Այնպես որ եկեք մեր տնայինը անենք, հետո կխոսենք։ Ինչպես ասեցի, հիմա փորձեմ երկրորդ բաժնի իմաստով անդրադառնալ։ Ինչպես եմ ես հասկանում սցենարների կերակրումը իրական մեր կյանքում։ Առաջինը, մենք չգիտեմ ինչի փորձում ենք տարբեր ձևերով ընկալել, ինչ է նշանակում պատերազմական իրավիճակ։ Հասկանալի է, Ռուսաստանի ընկալումը պատերազմական վիճակի այստեղ տարածաշրջանի, որ չգիտեմ ինչ որ այլ սցենարները լինի, ուրիշ են լինելու։ Ըստիս երբևէ որ վտանգել լինի Տաուշի սահմանի վրա, կամ չգիտեմ Նախճևանի, կամ նույնիսկ հայ-թուրքական սահմանի վրա, Ռուսաստանի համար դա պատերազմական իրավիճակի ընկալում չի ձևավորվում և կայանում։ Այլ պարագայում շատ շուտվանից ինչ-որ գործողություններ կաներ հապկով։ Եվ բոլորիս մոտ մեկ-մեկը լինում է նաև Թուրին բռնում, որ այս պայմանագիրը հապկի հետ որևէ կապ ունի։ Չունի։ Սա հայ-ռուսական երկկողմանի հարաբերությունների խնդիր է։
Հիմա ինչ է հայկական ընկալումը պատերազմական իրավիճակի։ Ցանկացած վտանգ մեր սահմանի համար դա մեր պատերազմական ընկալումն է։ Չնայած մենք պետք է հասկանանք, որ մենք այսպես թե այնպես գտնվում ենք պատերազմական իրավիճակում։ Արդյոք այս պայմանագրով Հայաստանը ստանում է նոր հնարավորություններ օգտագործելու իր տարածքում գտնված ցանկացած հոբ միջոցի օգտագործումը։ Ըստ պայմանագրի այդպես է գրված։ Արդյոք կյանքում դա տեղի կունենա, գալու է այն երևույթից, ինչպես զեկուցողները ասեցին, հնարավորություն է ստանում օգտագործել։ Նրա համար, որ վստահ լինենք եւ երևի ոչ թե գնանք քաղաքական շարքումների այ հավատանք, պետք է հասկանալ, որ Հայաստանը ունեցել է շատ ու շատ տարբեր հնարավորություններ օգտագործելու որևէ երևույթներ, բայց չի կարողացել կամ չի ցանկացել։ Նրանից էր գալիս հարցը, պարոն Ազարյան, ձեզ, արդյոք կա վստահություն, որ Հայաստանի Հանրապետության հոբ ուժերի հրամանատարը ունենալու այն դուխը, որը ասելու է պուսկ, կրակ, չգիտեմ, օդ, որևէ ինչ-որ երևույթ։ Լավագույնս դա կարող լինի փորձարկման միջոցով, որը ինձ թվում է մեր ճշնամիները մեզ շատ չեն սպասասնելու, և մենք կտեսնենք, թե իսկապես կյանքում ինչպես է դա աշխատում։ Հիմա փորձեմ նորից այս ընկալման մեջ ասեմ, ինչը մենք փորձում ենք հասկանանք։ Արդյոք այս պայմանագիրը թույլ տալու է կամ չի տալու հայկական կողմին, եթե լինելու է սա ինչ-որ անվտանգության խնդիր, հրամանը տալ և օգտագործել եղած մեր հոբ համակարգերը։ Ինչ է միջի հիմա պրակտիկան եղել։ Նախկինում այն ինչ որ մենք ունեինք, և մեզ բացատրեցին, որ մենք մոտ ավելի շատ մեր հոբ համակարգերը դա խոցման միջոցներ են։ Խոցման միջոցներով ինչ որ օթային տիրախ հարվածելը իրանից քաղաքական որոշում է նաև կայացնում։ Մենք փաստորեն ունեցել ենք դեպքեր, երբ որ մեր սահմանը հատել են, բայց այդ հրամանները այդպես էլ տեղի չունեցան։ Ունեցել ենք խնդիր, երբ որ սահմանը խախտել են, և չգիտեմ ինչի ուշացած օթային, այդպես ասած, թրչող միջոցներով փորձել են դրան անդրադառնալ, բայց ուշացած է եղել։ Ինչն է եղել այդ ուշացման խնդիրը։ Ըստիս այն, որ հրամանը այստեղից գնում էր, կամ տեղեկությունը առնվազն այստեղից գնում էր Ռոստով, Ռոստովից գնում էր Մոսկվա, Մոսկվայում եթե քնած չէին ելնում, արձագանքում էին, գալիս էր Ռոստով, Ռոստովից գալիս էր այստեղ, անցնում էր մի կես ժամ, 40 րոպե, 1 ժամ, չգիտեմ 3 ժամ եւ այլն, եւ նոր ըստ դրան տեղեր ունենում իշխոր գործողություն, որոնք կներեք հոբ համակարգերի համար շատ ուշացած ժամային խնդիր են։ Արդյոք մենք կարողանալու ենք իսկապես հասկանալ, որ մեր ճշնամիները կամ հոբ անվտանգությունը դա միայն Ադրբեջանը չի, կամ Թուրքիան էլ չի, օրինակ Պակիստանը, որը ունի մեր հետ դիվանագիտական հարաբերություններ, եւ բոլոր փաստաթղթերում ընդնում է, որ Հայաստանը իր համար ճշնամի է, քանի որ ինքը Ադրբեջանի կոմունակիստն է, որը ունի միջուկային զենք։ Արդյոք այս պայմանագիրը մեզ օգտակար է լինելու, այս նաև մարտահրավերի դեմ կանգնելու։ Եթե դժվար չի, պարոն Նազարյան, նաև այդ հարցին անդրադառնանք, քանի որ իսկապես անվտանգության խնդրի մեջ միջազգային այսօրվա դրությամբ շատ ու շատ այս տեսակի մոտեցումներ կա, որ չենք նշում։ Մենք շատ ենք նեղացրել ընկալումը մեր անվտանգության։ Իսկ վերջում պետք է մի բան ասեմ։ Խնդիրը այս թղթի մեջ չի, ոչ էլ պայմանագրի։ Թղթի խնդիրը մեր մեջ է։ Արդյոք Հայաստանը կարողանալու է զարգացնել այնպիսի հոբ համակարգ, որտեղ որևէ մեկ անգամ չենք ունենալու կասկած, որ մեր սեփական միջոցներով, մեր սեփական խնդիրները լուծելու ենք, ինչպես Արցախի անվտանգությունը, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունը։ Ցավոք սրտի մենք մեր իրական խնդիրը չենք քննարկում, քննարկում ենք ավելի շատ, թե ինչպես կարող ենք համագործակցել, ունենք վստահություն համագործակցության կամ ոչ։